Ֆակտը, ինչ ակնկալել վաղվա դատականից, հաշվառելով միջազգային արձագանքները, վերջին օրինակը կենտրոնանում է դեմոկրատիայի միջազգայնության կոչը Հայաստանի իշխանություններին անհապաղ եւ անվերապահ ազատ արձակել Արմենասոցյանին, ինչ է կարծում երաշխավորագրերը նման կոչեր առանձնանգել կարողանան դերակատարում ունենալ, թե դատարանը դարձյալ առաջնորդվի իր համոզումներով ինչպես նախորդում։ Բարի ասել առհասարակ քաղաքական կարգյալների հետ կապված հարցերով որոշակի փոփոխություն մենք զգում ենք միջազգային գործընկերների մասով, իրավիճակը այնպեսին է, որ արդեն հնարավոր չէ ակնհայտորեն չտեսնել, դժվարանում ասել, եւ կարծում եմ, որ մենք ներկայացնելու ենք փաստարկներ, որոնք որ շատ համոզիչ են։ Մյուս կողմից մենք նույնքան համոզիչ փաստարկներ ենք ներկայացրել նախորդ անգամները եւ ցավոք սրտի արդյունք չենք ունեցել։ Արդյունք չենք ունեցել այն պայմանների մեջ, որ ակնհայտ դատարանը նույնիսկ ստիպված էր չափանիշը բարձրացնել եւ ասել, որ գիտեք, առաջնահերթականի դատարանի վարույթում գտնվող գործով ես ավելի բարձր չափանիշով կարող եմ քննել, եւ թե մի քանի սխալներ եմ արձանագրել, դա հետեւակ չի առաջացնում։ Դժվար է ասել։ Այսօրվա նիստի ամենահետաքրքիր կարևորինակ հատվածն այն է, որ մենք չսկսեցինք կալանքի արձակնակ։ Տեսեք, եթե մենք կալանքի արձակնակում սկսենք, մենք հիմա ավարտել ենք։ Իսկ այն հարցերը, որ դատարանը քննեց, այն պարզապես որևէ իրավաչափ շահով արագ քննելու որևէ առանձնություն չկա։ Որևէ առանձնություն չկա։ Այդուհանդերձ դրանք դրական չեն ազդի դատարանի որոշման վրա, հաշվի առնելով, որ փաստացի արձանագրվել, որ պետությունը պահանջ չունի, պետությանը վնաս չի տվել Արմենասոցյանը։ Կարող են ունենալ, այդ թվում նաև ապացույցների հաջորդականությունը որոշելը, որոնք լրացուցիչ փաստարկներ են, մենք դա բաղկ ներկայացնենք, բայց կրկնեմ, մենք ներկայացրել ենք, կարծում եմ, նաև նախորդ նիստերի բավական համոզիչ փաստարկներ, բայց արդյունք չեն ունեցել։ Ես չեմ կորցնում իմ լավատեսությունը, հույս ունեմ, որ լավը մենք ունենանք իրականացում։